ਨਾਲ ਬੰਦਿਆਂ ਨਹੀਂ ਵਰਾ ਹਾਂ ਇਹ ਸ਼ੰਕਿਨ ਦਰਨ ਮਿਕਸ ਪਸਤੀ ਦੋ ਤਰਨ ਨਿਰ ਸਰਨ ਦੇ ਛੇਰੋੜ ਮਿਆਂਜ਼ਨਿਆ ਇਤ ਖਚਿਕਾ ਖਚਿਕਾ ਇੱਕ ਬਚਰ ਸੰਗ ਅਸਮਾ ਇਨ ਕਲੁਸ਼ਨਿਕ ਵਰਬ ਦੀ ਬਚਨ ਅਸਮਾ ਤੂੰ ਫਖਤ ਸਹੀ ਅਸਮ ਹੋ ਸਕਦਾ ਫਖਤ ਛੁੱਪ ਦੀ ਫਖਤ ਨੂੰ ਵੀ ਫਖਤ ਨਹੀਂ ਬਸ ਮੈਂ ਸਾ ਯੇਰੇ ਕਮੀ ਸੇ ਇਸ ਖਚਿਕ ਨ ਅਸਮਾ ਆ ਤੂੰ ਪਾਮੇ ਖੋ ਮਾਰ ਯੇਰੇ ਕਮੀ ਸੇ ਇਸ ਖਚਿਕ ਛੇਂ ਤੋ ਗਲ ਵੇੜੇ ਸੁਰਿਸ਼ ਮਾਰ ਕਲਨ ਵਰਤ ਮਨਾ ਇਸ ਖਚਿਕ ਖੋ ਮਾਰ ਅਪਸ਼ਤ ਮਨਾਸੀ ਅਪਸ਼ਤ ਮਨਾਸੀ ਦੇ ਇੰਚ ਹਨ ਦੇ ਅਰਥਨ ਤਰਨ ਮੁੱਛੇ ਸੀ ਨੇ ਤੇ ਹੇਦੋ ਇਸ ਗੱਤੀ ਵਰ ਅਖਤੇ ਇਸ ਖੇਰੂ ਸੇ ਤਰਨ ਖੇਰਿਸ ਵਰ ਬੋਲੋਵਿੰਗ ਕਪ ਚੁਨੇਰ ਬੋਲੋਵਿੰਗ ਸ਼ਾਰਦਨ ਚੁਨੇਰ ਅੰਸੁਨ ਦਰ ਚੁਨੇਰ ਅਸੁ ਖੋਸੇ ਚੁਨੇਰ ਤਰਨ ਸੇ ਇਤਰ ਮਨੇ ਗਲਸੇ ਤੀ ਵਰ ਇਨ ਹਨੇ ਚੀਨ ਇਨ ਕੇ ਵੇਦੇ ਸ਼ਿੰ ਕਿਤ ਅਖਤੇ ਇਤਰਾਜ਼ ਬਨੀ ਬਦਿਤਾਨਿਨ ਇਸ ਜਮਨਕ ਹੰਦੀ ਬਸੀ ਬਨੀਨ լսեցի քերոս կնոջ ձայնը լացի տունը դից գաց որ դուս բանկա վերջը տրանը տեղ որ մտա այդտեղ իսպես փոքրիկ դումուշկա կա այդ դումուշկի իրեն նայեցի մի հատ փոքրիկ երկաթալար կտա այն տետրը որ կարում են էլ այն դրան կոտրած ծայրը ընկած էր այդտեղ այդ ծայրն ասից երևի ինձ պետք կգա պահեցի երկրորդ օրը այդ փոքրիկ ծայրով պատի վրա մի բան գրեցի չէ ստացագրություն վանդակ վերնագրով եթե հարգոր ես կարող եմ արտասանեմ գրեցի քաջ ռազմիկը վարպետորեն կառուցել է կուրվանդակ որ արյուսներ այնտեղ փայտեն ցույց տամ երկրին բովանդակ երաժիշտ է վանդակ հյուսեց միջին սոխակ պահելու նրա անուշ մեղեդիով իր քնարը զոծելու իսկ ինձ համար վանդակն ես, ով է երտել և ինչու, ես առույթ չեմ զորում է, ոչ է ծոխակ հնար երկու։ Ո՞ դարերով վիշտ ազգիս ես սրտաբուխ լացեցի, ազատություն հայրենիքիս, լոբ երկու բա հեշեցի, ծար անորեն դահիչ նստոր, սերս հանցանք համարեց, կապկապելով կամքս հզոր, սև, մութ, բանտում, պարպատեց, այդ գրեցի, երկրորդը գրեցի, արտասան հարգավոր չի, երկրորդ օրը գրեցի մի կտոր երկինք, երրորդ օրը գրեցի Սլացեկ Վարդյաններ, չորրորդ օրը Վասիլյան կար մի հատ կլուշնիկ, եկավ ներտով, ուսով գրե պատի, ասի ես, ջնջի, բա չես կարդացել ընդեղ գեղածվար չի կայլի, ասեցի, ընդեղ ռուսով նագրած, ես ռուսովին չեմ հասկանում, հա, բա ջնջի, ջնջացի պրծա, ինչ էր գրել ասի հիմար, կարդայր նոր ասի էր ջնջի, հիմա ջնջել են պրծել եմ ասում, ինչ էր գրել, հա, չորս օրից հետո սկսեց իմ քննությունները, այդ քննությունները սկսեց շատ լավ, շատ հետաքրքիր քննություններ, տանում են, հարցնում են մի երկու բար, ու հետո այդ մի երկու բարից հետո արդեն ոտքերի տակ այնքան են տրորում, որ աչքերս բաց եմ անում նկողում են, և այդպես երկու շաբաթ քննելուց հետո ինձ տարան արդեն նարկոմի մոտ, այն ժամանակ էլ մոդուսից հետո ինչ-որ ռուս կարոտկով էր եկ, կորոտկով, այդ կորոտկովն էր ներքին գործերի մինիստրը, հա, այդ կորոտկովի մոտ էլ ստեղծել նշանկա, որ կորոտկովն է քացով խփել, հա, վերջը, վերա կենում էսպես գնում գալիս, ասում է, ինչ մտածեցի, ինչ ես ասում, ասում ինչ ասելի ունեի, ասեցի այն, որ ես հանցանք չունեմ, ինչ գասեմ ձեզ, վերջը մեկը գնաց եկավ ոտքով, որ խփում է աթոռիս, դե ես միամիտ նստած եմ, հաշմանդամել եմ, մի ոտի վրա մնակեմված, աթոռը տակից որ թռնում է, ես ինչ կլինեմ, ինգնում եմ գետի, ասում եմ վեր կաց, ուզում եմ բարձանամ, քացով ստեղ վզից խփում է, հա, էլի եմ ընկնում, վեր կաց, ուզում եմ բարձանամ, էլի է խփում, հա, էլ ինչ բարձանամ, ու այդ ժամանակ կանգնում են երեք հոգի մի ոգս, երեք ոգս մի ոգս, ինքնին գլխի վերևին սկսում են ինձ քացի տակ, աչքերս բաց եմ անում, նկուղում են, վերջը, այդպես այդ ժամանակ ինչ է եղել, շրջանից է գալիս շրջանի ՆԿՎԴ-ի պետը, Սարգսյան էր, Ղարաբաղցի, այդ Սարգսյանն ասում է, այն մավուզերը, որ իրեն կրատել է, սվորել ես, այն մավուզերը տուր,
हाँ, ऐसे मिशा पत्तों ने बेरो में इतने जर्ट में नहीं थे, माउजर तो ऐसे माउजर बोलते हैं स्टाम, इतने लिंचिया माउजर नुजुम, नया कम कराको में ही, इत चेकिस ने रे, ऐसे अस्तां किस बरसानों में ही, एक ऐसी जर सर्क्शन, तो ऐसे ना साथ होता माउजर में आते लिए कराची, असिं वर्षों कराची, तू रात तो वैसे इन इतना उसे ये सब कौन तो खाने ची दरेस सर्किट कराते ची हाँ करके वैसे इन ना चुक हाँ मैं क्या करके ऐसे में क्या कराते हम कुछ कपने वैसे ची चले अच्छा देर ची इतनेस हमें एक पानो उस माउस जरूर उसमें मताते ची इंशाने इंशाने मिशापत तानम बेरो में बोगा कंचा अंबोश गिशेर Հիշեցի, որ ես դրա աղջկա հետ նկարված ունեմ, ես այդ աղջիկը նստած է, ես գլուխս դրել եմ այդ աղջկած ընգանը պարտել եմ, ասեցի, գիտես ինչ, իմ կնիշնել կաղաքական կնիչական բաժնի պետ Վիրամ Իսրայելյանն էր, ասեցի, ասեցի մեհատ աղջիկ կար, նա իրան հոր բանը մավուզերը բերեմ էր, իրան հոր մավուզերով կրակում էինք, և բոլոր հակասավետական ինչ ծուցմունքները ստանում էինք էտ աղջկա միջոցով իրան հորից, բայց հորը չեինք չանչ Esa, asmem che, esa che, esa che, esa che, verce, de tanit ver bernelen, bolore, nakarnel, ban, tu, ban, bolore, vercelen. Verce, hanet etnekar, etnekar, aha, etachigna. Asa, ai, sarxian. Bernetin, kim et doachkanik, beres, etachkan, tachorik, bernes, evam, mech, atem parze. Pakumeres, imachigna, asma. Հա, ասի ես չեմ ճանաչել թե քոչա, մին գիտեմ, որ շրջանում կուկուշկա ենք ասեն, որ մեր կուկուշկենա, բայց ու աղջիկնա ես չեմ իմանում, ես ու բեն զանգտվեցին ինչ ես հեցին ներքև, իմացար, իրանք ինչելան չեմ անում, մի շապատ ին ձել Այդ ես գիտեի իրան աղջիկնա, բայ կպել եմ ավուզերով ուզում, ես ինչ անեմ ասեցի, երջը ասի կպել եմ ավուզերով ուզում, ես ինչ անեմ, երջը այդ մարդիկ արդեն ոնց որ իմացանելի, որ ես առասեն իմ մեջ սուտը գոյություն չունի, ես Եսպես գիտեք էլի, տեսաց կնեք տեղաձև սեղան է, ես պոչին նստաց եմ, եսպես երեկ հոտի ես կոմն է նստում, երեկ հոտի ես կոմն նստում, վերևին դիմացին նստումա կնիչը, և հարցակ կնում է, մի որ եպես հարցակ կնության ժամանակ, նստում է այդպես կնության ժամանակ, այդ որ գալիս են, որ վերատերեմ գնալու, քանի նստած է, ոչ իմ չի խոսում, ոչ մի բար, ոչ վերատերեմ գնալու, անցետ է, դուրսա գալիս ինձ կսվեմ ոտ գիտակ, ամեն որ դեպես, ամեն կնության ժամանակ, կաղաքական տեղակալին ես անվանես ինձ էլ իսկեցին ճարձել էլ ուշատ ուշկի եկավ պատվալում, էտ էլ իմացավ վերջը դարձավ Երևանի կենտկոմի քարտուղար Սուրեն ազգանունը մորացել եմ, առաջիք կեմբոտ էր աշխատում է ուերջում, ուշում ե Եկա, որ այդ
बनी ना से चिवरित के सा इत सर्कस्यानी मासी एली मनाच अब बच आसमान अर्थें तातीं चेखतो तेले समय शपतेले इसको मची गालीस असे दिगा इंच आनी Երջը մնաց ժամանականցով մյոր ինձ արերեսում են կանչում մի հատ տղայի հետ, որ 18 տարեկան տղայ էր, մի հրաշալի տղա, Սև Համոն հրաշ։ Այդ տղի հետ ինձ արերեսում են կանչել, գրել են, որ այդ Սև Համոն, որը ստորագրել է այնտեղ, ուզում են այդ բարդեն աղբորից վրա, փոքր աղբորից, որ 17 տարեկան չկար, բռնել են, բերել են տեխնիկոմից, իմ մոտ, էլ նստացրել են, որ նավել են բարդեն, ես էլ ուզում եմ, որ այդ տղեն իմ վրա գրեն, որ ես եմ եղել, որ աղբորից չքաշեն, այդ առերեսման ժամանակ, այդ քնիչը վերկացավ, ինձ մահատ խփեց, որ խփեց, Այդ համուն ասավ, ոս է դու հրանտի խպեցիր, չէ որ ասմա հրանտ, որ մի հատ խպեց, որ կենթանի չես մնա, դու ոնց հրանտի խպեցիր, ասեցի համոջան ասի, Սուսարա, որ ձերթերս ծալած նստում եմ, այդ ծալում եմ ձերթերս օրենքի իշխանության առաջ, սա կարծում է, թե իրան առաջ եմ ձերթերս ծալում, բայց չի մնում, որ ես օրենքի առաջ, իշխանության առաջ եմ ձերթերս ծալած նստել, Մնում է, որ ասի կնոչ և երեխաներին էլ բերի, որ ինձ ծեծ են է ստեղ։ Վերջը, այդ էլ այդ համոյին էլ ինձ էլ իսկ ինձ էտին կաշտուր ձեծի տակ տարան ամեկրինիկով։ Մնաց այդ քանից հետո այդ քնությունները բանը տևեց 4 մեկանյամից։ Մնաց մի օր նստած եմ այդպես այդ տիազյուս սեղանի մոտ, նիկել մտավ մեր շրջկոմի երկրորդ քարտուղարը Ռուբենը, Ռուբեն իր անունն է, բոյո-բոյով նիհար-նիհար տղամարդ էր, մտավ այդ Ռուբենը, չուր եկավ, հրոն, պատվուս ես ինչ ես անում, մոտեցավ լավ բարևիս վրամ, այդ իսրայելանին էլի, քուզածը բերել են, հետո ասով, հրոն, պատվուս ես ինչ ես անում, իբրտե շրջկոմի քարտուղարնա, շրջանից էլ 30 մարդ բռնել են, տարել են, այդ մարդը իբրտե խաբար չի, իմացար եկավ, դու ստեղ ինչ ես անում, ասի ես եմ, մի գործով էլ ես եմ էլ իստեղ։ Հա, վերջը հանեց նաթ մահուզեր դրեց սեղանին, պամպուշներ հանեց այդ սեղանի վրեն, բրամ ճանասավ կուզածը բերել է, հա, այդ դրոնին ասավ դեղ են դեպքում Ռուբեն, դու ստեղ հրանտի հետ նստիր, ես ինչ տեղ եմ գնում, հիմա կգամ, գնաց Իսրայելն է դուրս եկավ, մնաց Ռուբենի իմ մոտ, նստաց ենք, մի քիչ մնաց Ռուբենն ասում է, հրանտ, ես գնում եմ, վրամը որ կգա, կասեց, որ ես շտապում էի, չկարողացա նստեմ, գնացի, այդ մահուզերը սեղանի վրեն, բամբուշները սեղանի վրեն թողեցին ու դուրս են գալիս, հա, նիկել դրանք գնացին, ես մերակ նստած եմ, նիկել եկավ բանը, վրամը Իսրայելանը ներս մտավ, Ja, ես Ռուբենին ասացի, ոնց ես մեր կալանավորի մոտ թողելա պամպուշներով հրաց բանը զենքը ու դուրս է գնացել, հա, ասեցի գիտեք ինչ, նա չէր կարող չի մանալ, որ ես կալանավոր եմ, հետ մեկ, երկրորդը ձեր կամ զենքը չի կրակում, կամ պամպուշներն է խալաստոր, իմացար, այդ բոլորը դրել եք ինձ բռնելու համար, որ ես ձերս կծեմ այդ կեղթին և ինձ տեղուտեղը սպանեք էլ դատարանի կարիք չլնի։ Ասմա փորձելես ատճանեց, ինչ եմ փորձելես, կար դու իմ գլուխը ձեր գլուխնա անուղեղ եմ, բա ինչ ասեմ էլ անսուլ բան չի մնացել։ Վերջը տարան դատարան, մեզ տարան դատարան, իմիջելոց ասեմ, ես որ Չարենցին բերել էին հրազդան, 26-ը որ Չարենցը հրազդանում մնաց, այդ ժամանակ ես մի բան հիշեցի, որ ես 33 թվին մտել եմ Չարենցի մոտ,
और छरें से थूलता इंस तपा गर्वेलू इन कर वास के लोग छरें से इंस दूर सारे थे गना सेज इस फोर्से ची दूर से काम हेड कांचेज अरे इन चेस करें इन चेस लाचन हम तुम्हें वेरियल के चेस देते हैं मेरे अंक चेस देते हैं इन चेस लाचन हम असम दे इंटरियर से लाचन ये सिवन दानों सुने वर्क में मेंटेन लव चेंटेसेल वर्क चेंटेसेल लव लव वंस करें